Բարև ձեզ։ Ես 3 օր առաջ այստեղ բազմամարդ էր, հավաքվել էիք պահանջով, հետո որոշեցիք դիմել խմբակցություններին։ Այո։ Ինչ պատասխաններ ունեք։ Հիմա սկսեմ ավելի մի քիչ վաղուց, նախ այս 3 օրը, որ սկսեցինք ինչ-որ գործողությունները, սա ամեն ինչը սկսել է շատ ավելի վաղուց։ Դեկտեմբերի 25-ին մենք արդեն երկու ՀԿ-ներով դիմում ենք ներկայացրել քննիչ հանձնաժողովին նյութերը հրապարակելու պահանջով։ Ստացել ենք մերժում, որից հետո արդեն կոչով դիմել եմ, խնդրանքով դիմել եմ բոլոր այն մարդկանց, անկախ իրանց քաղաքական ինչ-որ ուղղվածությունից, անկախ իրանց բոլորին, ովքեր որ այս պահանջին միանում են, սա կրկնում եմ քաղաքական պահանջ չի, սա արդարության եւ ճշմարտության պահանջն է, որը որ կարծում եմ մեր երկրում բոլորն էլ ուզում են իմանալ։ Այդ կոչով դիմել եմ մարդկանց բոլորին, ովքեր որ արձագանքել են, արդեն այդ մարդկանցից տեսնում եք մարդիկ կան, որ իմ կողքս են, իմ հետ են, մարդիկ սրտացավ ձևով կիսել են այդ ամեն ինչը, եկել են առանց ինչ-որ հետին մտքերի, առանց ինչ-որ բաների կանգնել են։ Էս ինչու եմ անպայման շեշտում, ինչու եմ ասում, քանի որ այսօր արդեն լրատվական միջոցներով կամ տարբեր համացանցի միջոցներով Ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանը փորձում է սա տանի այլ դաշտ, որ սա ուղղորդված է, ինչ որ ես իմ ում կողմից, ուրեմն ես ձեզ հավաստիացնում եմ 100%-անոց ու կասեմ, որ մեզ ոչ մեկ չի ուղղորդում, ոչ մեկի կողմից մենք չենք եթում, մենք սաղս եկել ենք մի պայմանի համար, մի պահանջով, որ այդ ամեն ինչը պետք է հանրայնացվի։ Եթե կլինեն, նորից եմ ասում, քաղաքական ուժեր, սա ես մի քանի տարի առաջ ասել եմ, կկրկնեմ, չեմ զլանա, կկրկնեմ։ Ես միշտ խնդրել եմ մարդկանց, որ մարդիկ գան մեզ միանան զուտ որպես մարդ, մաքուր, ազնիվ նպատակներով։ Եթե կան քաղաքական ուժեր, ովքեր նպատակներ ունեն, այս ծնողների վիշտը, ցավը, դարդը, այս պահանջը օգտագործեն իրանց քաղաքական դիվիդենտներ շահելու համար, ես իմ անունից ասում եմ, քանի որ այս ամեն ինչը, ասենց կոպիտ ասած, թող իմ ընկերները ինձնից չնեղանան, բայց ես եմ սկսել ծնողների հետ միասին, անհետ կորած ծնողների հետ միասին, ու ես էլ հիմա ինձ իրավունք եմ վերապահում ասեմ, ով մտածում է գալու ասել քաղաքական դիվիդենտներ շահի, հիմիկվանից ասում եմ, իմ կողքը տեղ չունի։ Էդի որ միանգամից այդ տարբեր խոսույթները, էսի սենց, էնի նենց, էսի ծախված, էսի սենց, այդ դրանք միանգամից վերացնում ենք։ Չկա, ով կգա, նորից եմ ասում, բարով գա։ Եթե հիմա այս պահի դրությամբ քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր էլ կգա, կասի, ես ձեր պահանջին միանում եմ ու իմ հնարավոր բոլոր լծակները կօգտագործեմ, որ ճշմարտությունը բացահայտվի, ради Бога, արի կայնի, արի կայնի պահանջի, որովհետև մեր խնդիրը այս պահի դրությամբ, նորից ասեմ, որ դա այս դավաճանների լույս աշխարհ բերելն է, այս դավաճաններին ջրի երես հանելն է, քանի որ այսօր մենք գտնվում ենք այնպես մի հատ վիճակում, որ առավել ևս որ մեզի ամեն օր սպառնում են պատերազմներով, եթե հանկարծ ինչ չընտրեք, պատերազմ կլինի եւ լավ, ասենք, սենց պատկերացնենք, մարդ է, սնենց ելավ չընտրվավ, օրինակ, արդար ընտրություններ ելավ չընտրվավ, ինչ պետք է պատերազմ անի, հա, դուսակալի, տենց հա, ուրեմն եթե տենց տարբերակ կա, ուրեմն պետք է մենք առաջի հերթին մեր շարքերը մաքրենք դավաճաններից, որ պատերազմ Աստված մի արասցե, նորից եմ ասում, ես չեմ ուզում պատերազմ, մարդկանց մոտ թող այդ կարծիքը չձևավորվի, թե ես պատերազմ եմ ուզում, ես պատերազմից տուժած մարդ եմ, ես տնիցս երկու հոգի եմ կորցրել։ Ես չեմ ուզում լինի, բայց եթե պետք է լինի, գոնե իմանանք ով ում է տա եթում պատերազմ, որ ես չմտածեմ, եթում եմ պատերազմ, բայց կասկած չունենամ այս մարդու վրա, որ կարող է այս մարդը դավաճան է, կարող է ինձ վերջի պահին դավաճանում է ու էլի տանում է այս ամեն ինչը կործանում է։ Դրա համար առաջնահերթ պետք է մենք մեր դավաճաններին հանենք ջրի երես, իրանց պատիժը տանք։ Հիմա օրինակ կսենց էլ բերեմ, ասենք Հայաստան խմբակցության անդամները միացել են այս կոչին, Պատիվ ունեմը միացել է, բայց դա չի նշանակում, որ իրանք իրանց ապահովագրել են, որ վաղը մյուս օր, եթե այս քննիչ հանձնաժողովի նյութերը հրապարակվի, կրկնում եմ ամբողջությամբ, կրկնում եմ ամբողջությամբ, այս գաղտնիության ռեժիմը պետքա վերացվի, քանի որ դա տալիս է ինձ բավարար կասկածներ, որ դուք կոծկում եք պետական չինովնիկների կատարած հանցագործությունները, որը բերել է անդառնալի կորուստների։ Այսինքն դրա վրա արդեն գաղտնիություն չես կարա դնես։ Դու ոնց կարաս պետական դավաճանի արածքը գաղտնիության տակ փակես է, հա, չէ, չի կարելի։ Ուրեմն, եզրափակեմ խոսքս։ Մեր պահանջը լինելու է տենց, ովքեր որ կմիանան, ես բոլորին ողջունում եմ, շնորհակալությունս հայտնում եմ եւ ասում եմ, բայց եթե ձեր հետին մտքում կա քաղաքական դիվիդենդներ, հիմիկվանից ասում եմ, նախկինում էլ եմ ասել, որոշ քաղաքական ներկայացուցիչներ այդ իմ ասածից նեղվել էին, դեմից ծաղից լարիչ, հիմա էլ եմ ասում, մենք քաղաքական դիվիդենդներ չենք ուզում, մենք արդարություն, ճշմարտություն ենք ուզում։ Այսքանով ես հիմա ասեցի։ Լսում եմ ձեզ։ Ովքեր են այդ դավաճանները, ու որ պետք է ջրի երես հանել։ Ուրեմն դավաճանները ես չի որ պետք է ասեմ, դուք ինձ ճիշտ հասկացեք, ես իմ իմացածը գիտեմ։ Ասենք այն անցած անգամ էլ հարց տվեցին լրագրողներից մեկը, անուն, ես տվեցի, ասեցի, օրինակ այն, որը որ ասենք հիմա ես ինչ որ բան չեմ անում էլի, այսինքն այդ մարդը արդեն ռոզիսկի տակ է։ Ես այդ նա արդեն քննչական կոմիտեով հայտարարված է հետախուզման մեջ։ Դա պաշտպանության գեներալ, պաշտպանության բանակի գեներալ Առուստամյան Կարենն է, որը որ ասենք այդ ճակատի պատասխանատուն էլ է, բայց դե որ դավաճանությունը էլ է, նորից եմ ասում, դա ես չեմ ասում մենակ, դա շատ-շատ նույն իրանք, նույն Նիկոլ Փաշինյանն էլ է ասել դավաճանության մասին, իրանք էլ են ասել այդ ամեն ինչի մասին, նույն պաշտպանության նախարար, պաշտպան շտաբի պետի տեղակալ, շտաբի պետի տեղակալ Խաչատրյան Տիրանն էլ է ասել այդ մասին, որ մենք պատերազմը պարտվել ենք դավաճանությամբ։ Հիմա, եթե այդ կարգի մարդիկ ասում են դրա մասին, էլ չեմ ասում, որ Նիկոլը ասեց, չէ, հազարավոր քրեական գործեր կբացվեն։ Դե հիմա հո մենք չենք ասում Նիկոլ գնա, Քոչարյան արի, չէ։ Սաղդ մնացեք ձեր տեղերում, մեզի տվեք դավաճանների անունը, որ մենք իմանանք վաղը ընտրություն կա, ով ում հետ է եթում, վաղը Աստված մի արասցե պատերազմ կա, ով ա քո թիկունքում, որ կարանանք իմանանք այս վիճակից ոնց ենք ելնում։ Այսքանը։ Ղուկասյան, մի հարց էլ, հա, երեկվա միջադեպին էլ անդրադառնանք, երբ Ալեն Սիմոնյանը սեռական բնույթի հայհոյանք է հասցրել, կարծեմ ձեր հետ ձեր համակիրներից մեկին։ Ինչ կարծիք ունեք դրա վերաբերյալ ու արդյոք այդ քայլից հետո նրանք կտան դավաճանների անունները։ Հա, ուրեմն նայեք, սենց էլի էդ էլ մի հատ, ուրեմն կարա մեկն ու մեկ ինձ կարա բացատրի ինչ նպատակ ուներ, ասենք Ալեն Սիմոնյանի այն մուտքից դուրս գալը, քայլելով գալ էս մուտքով մտնել, նպատակը։ Ես ունեի ինձ իմ աղբյուրներից, չեմ կարա բացահայտեմ, ինձ եկել էր այդ ինֆորմացիան, որ շատ ուշադիր զգոն եղեք, արդեն նախապատրաստում են ձեր այս ամեն ինչի դեմ, որ մի հատ սադրանք անեն։ Բայց որ այդ սադրիչը կլինի ազգային ժողովի նախագահը, մտքովս вообще չէր անցնում, բայց որ սադրանքը իր նկատմամբ է եղել։ Իրա նկատմամբ չէ, բացարձակ իրա նկատմամբ։ Ուրեմն երեկ մենք մոտեցել ենք բազմաթիվ պատգամավորների, բազմաթիվ, եւ ընդդիմության, եւ իշխանության։ Ոչ մեկի հետ մենք ընդհարում չենք ունեցել, բոլորի հետ եղել է ցիվիլ, ակուրատնի խոսակցություն, ոչ մեկին ոչ մի հատ վատ բառ ենք ասել, ոչ ճոշ ենք ասել իրանց էշին։ Նույն ձևով Ալեն Սիմոնյանն է մոտիկանում, մարդը մոտիկանում է, ուզում է երկու հարց տա, տերանք ինչի, ասենք առավել ևս, որ այդ զեկույցի գաղտնիությունը դրել է Ալեն Սիմոնյանը։ Հարց կարանք, չէ, իրան տանք, ինչի, ինչ հիման վրա ես դրել, բայց ինքը միանգամից քո հետ խոսալությունն եմ, տարեք սրան ստուց, ասենք խոսակցության մեջ, ասենք մարդը ասում է, վախում ես, փախնում ես, արա Արամ պապատա, ինքը ինչ իրավունք ունի այն մարդու մահացած հորը վիրավորի։ ու որ իրան հարգող տղեն լինի, իրան չպատասխանի։ Էլ չեմ ասում, որ դրանից հետո, երբ որ Միքայել Մարգարյանին արդեն անվտանգության աշխատողներն ու ոստիկանությունը տարան, ոնց որ չեզոքացրեցին մի կողմ, ես եմ մոտիկացել ու հարց եմ տվել, էլի չեմ իրան ոչ սադրել, ասեմ, էս ինչ արիր, ինչի արիր էսի, օրինակ, ինչ նպատակ էր քո էս անել, արդեն հասկացա իրան։ Ինքը իմ աչքի առաջ իմ ընկերոջը այդ սեռական բնույթի հայհոյանքը ինքն ա տվել։ Այսինքն ինքն է սկսել ամեն դեպքում։ Ինքը, բա ով է, ախր սաղ երևում ա, վիդեոյան էս չի։ Հիմա այդ իրա հայհոյանքի դաժե բառի մի հատված են, որ սաղի մոտ տպավորվել ա, թե ես եմ ասել, էդի ես չեմ ասում, էդ ինքն ա ասում։ Ես պատասխանում եմ էդ իրա նույն խոսքը, իրան պատասխանում եմ։ Ինքը իրան կարա թույլ տա մարդու, քաղաքացու հասցեին, ու էն էլ արժանավոր քաղաքացի է, ինքն էս մի հատ եսի մի ինչ չի, մի հատ անարժանի մեկը չի, ինքը պատերազմ անցած տղա է, այդ մարդը ամագ ունի դրած։ Ու ասենք այսօր դու այդ մարդուն այդպես քֆուր տաս, կարելի է չի։ Հետո հելնել ասել ես սենց, ես սնենց, ես այդ ոնց ալեմ, որ Ալենը հենց ելնում ա քայլելու, մեկը ռաստ ա գալի իրան քրֆում ա, չոտը շատ չի իրա կատարվում նման դեպքեր։ Չէ, սադրումը եղել ա կոնկրետ իրա կողմից։ Այնտեղ մեր կողմից եթե լիներ սադրանք, մենք արդեն վաղուց արած կլինենք, ախր ճիշտ հասկացեք, այդքան մարդ ելավ, այդքան ԿՊ-ի դեպուտատ ելավ, որին ենք վատ բառ ասել։ Սաղի հետ է խոսացել ենք, հարցը հստակ տվել ենք, պատասխանը ստացել ենք, ասել ենք ձեզ հաջողություն։